այն որոշումները միջև որ կկայացվի, հետազոտություններ կարվի, ամեն վարկյան, ամեն որպետ չի կենտանքի աշխատորության կնտանքվածը։ Ոչ մեկ դա չի ուզում հետազոտությունը մի ժամ առաջ, մի օր առաջ արդեն քննարկման առաջկասարքի գործի անցնի։ Եթե ֆիզիկապես կա իրականություն, ֆիզիկապես այդտեղ մարդիկ մասնակցում են գործը անցնում։ Եվ մենք գտնում ենք, որ ձեր կողմից բարձրացված հարցեր անընդհատ հետաձգում ենք, մենք խնդրում ենք, որպեսզի Երևանի քաղաքապետը կամ պարոն Միրավյանը մտնեն կազմակերպի և ընտանասերների հետ հանդիպում դնեն, որպեսզի կարողանանք ի վերջո մենք լսելի դարձնել ձեզ։ Ուղղակի ամեն բոլոր բարձրացված հարցերի հստակ պատասխանելու համար մենք ուղղակի չենք կարող տեղում դարձալ նամակը և ուղղակի պատասխանելու։ Ձեր ձայնը լսելի է, նամակների մեջ կամ բազմաթիվ տարաբնույթ հարցեր, որոնք մենք պետք է պատասխանենք, որտեղ բոլորի ակնկալիքը պատասխանեն մեզանից է։ Եվ մեր պատասխանատվությունը հստակ պետք է ուսումնասիրությունն ու պատասխան լինի այն հարցերը, որոնք որակարգային են և հրատապ են աշխատակիցների անվտանգության և այլն, դա շատ արագ լուծումներ կստանա։ Ուղղակի ասել, որ ձեր ձայնը լսելի չէ, Ուղղակի հասկանում եք, մեզ մոտ բան է, հստակ ուսացում եք քաղաքապետը կամ քաղաքապետի դերակատարը։ Եթե ձեր ձայնը ծնայինք լսելի լինել, որևէ մեկը սահմանափակում չունենք։ Հասկանալի է։ Այսինքն, հստակ, հիմա աշխատողների հարցը հասկացա։ Դա շատ լավ է, շատ հստակ դուք պատասխանեցիք։ Պարոն Տնորենը շարունակում է ասում է, ինչ ուզում է, այդ անում է։ Ամբողջը հստակ է և պարզ է։